Ես այսօր հենց հիմա, ես հենց այսօր ասում եմ, գիտեք, դուք այս երկրում ապրում եք, բայց ձեր խնդիրը գիտեք ինչ է, կա այսպիսի աստվածաշնչյան արտահայտություն, ասում է՝ կնայեք, կնայեք եւ ասում է՝ պիտի նայեք, պիտի նայեք եւ պիտի չտեսնեք։ Հիմա ահագին բան կա, որ նայում եք ու չեք տեսնում։ Այ օրինակ շատ կներեք, ես հիմա գործից դուրս եմ եկել հոգնած, տրանսպորտի մեջ ինքս ինձ անալիզ էի անում, չէ, ինքս ինձ իմ մեջ անալիզ էի անում, այդ ձեր նման մեր Հրանուշ Հակոբյանը, հիշում եմ, որ նախարար դառավ սոցիալ, կանանց թոշակները բռնեց սենց 63-ից տղամարդ կանանց սաղին հավասարացրեց իրար, բայց Ես նախարար երբեք չեմ դարձել։ Հա, չէ, ինչ եմ ուզում ասեմ, ես պրիմիտիվ օրինակը բերեցի։ Եվ դրա հետ կապված եմ միջայլոց ասեմ։ Տեսեք, ինչի պիտի ավելացնես, բայց որ նախարար էր լինում, այնքան լավ բաներ խոստացավ, բայց գնացեք տեսեք, որ մեր թոշակի ում օգտին եք քվեարկում։ Ում օգտին։ Իմ քվեարկելով է, ումը ես քվեարկել, քվեարկել, լինելու էր այն նա, ինչպես ծրագրված է։ Ոչ, ոչ, այդ տեսնում եք, դուք Հրանուշ Հակոբյանից մի բողոքեք, դուք ձեզնից բողոքեք, որ այդպես եք ասում։ Ոչ, որովհետև առաջինը բողոքում է, որ իմ թոշակ ինքը 5 տարի բարձր ավելացրել։ Հիմա հանրապետականի օգտին գնացեք քվեարկել եք ավելի, էսա հաստատ։ Չէ, ես այնտեղ չեմ քվեարկել, չէ, չեմ քվեարկել։ Չէ, ինչ եմ ուզում ասեմ, որ ցանկացած կներեք, կներեք, ձեր ասածից ես հասկանում եմ, որ իրենց օգտին եք քվեարկել, ինչի որովհետև դե դուք ասում եք, ոնց որ որոշված էր, այնպես եք կնեք, այսինքն դուք այդ Ես չէ, ընտրել եմ, բայց այո, ընտրել եք հանրապետականի և շնորհավոր ժողովրդին ուզում այ ցանկացած տարածքում կարող եք Կոնկրետ այս տարածքի հետ կապված բաները, որ ստեղ է։ Ստեղ չէ, սա որ քանդած, հա, աղբի համար։ Հա մի նախկին օրինակ հիշում եք ստեղ ինչ ա եղել։ Կապ չունի, կապ չունի, բայց այս աղբի համար, օրինակ քաղաքապետարանը պետք է, եթե սեփական շատ մեծ աղբ է ստեղ։ Կապ չունի, եթե քաղաքապետարանը այս, եթե սեփական է տարածքը, տարածքի տիրոջը պետք է այս վիճակի համար զուգանել։ Բայց այս տարածքի տերը պարոն որ նորմալ բան սա։ Հա, բայց շատ լավ է, բայց սանիտարական վիճակը պետք է պահպանել։ Համաձայն եմ, բայց շինարարության նորմեր կա։ տիրոջ համար էլ հաճելի չի, որ սենց հաճելի չի, թող մաքրի։ Մենք այդքան կներեք, շինարարական աղբը տարել են, չէ։ Մեքենային բերել, բարձր են, ծախս են արել, տարել են, չէ, կարան տարածքը մաքրեն, որ մաքուր վիճակում լինի։ Հա, բայց էս այնպես չի, որ հենց երեկ սենց է, երեկ ավելի շատ աղբ է ստեղ։ Անպայման արել։ Ներողություն, բարև ձեզ։ Մարուկյան, ես եմ Սարգիսովիչ։ Ծնունդով Լեննագանց եմ, բայց այստեղ կապ ունեք։ Պապի եզակ թորի երևել, ներողություն եմ խնդրում դրա համար, էլ դա հարց եմ տալիս։ 25 տարի վերելակը չի աշխատում։ 25 տարի վերելակը։ Ուղիղ 25 տարի, եթե այս փլուզմամբ Սովետական Միությունը, այս վերելակը չկա։ Ողցել, տարել, փշրել են, ինչ արեն, չեն արել, հետո Ես հաշվարկի ժամանակ այս Ես լսել եմ ձեզ, ձեզ լսել, հա։ Խորհրդարանական ընտրությունների ժամանակ այս բանում եք, չէ՞ քվեարկել, Երևան տրանսում եք, չէ՞ քվեարկել։ Ստեղ մեր այս մանկապարտեզն է, մեր շենքն է։ Լավ, կստուգեմ, բայց համոզված եմ, այդտեղ էլ հանրապետական կուսակցությունը հաղթել։ Չգիտեմ, եթե ով է հաղթել, չի հաղթել։ Ինչի՞ չգիտեք, բա 25 տարի վերելակը չի աշխատում, ինչի՞ չգիտեք, բոլոր տեղերը դիմել ենք, պատասխան չկա։ Ազնվությամբ Այո, դիմել եք, վերջում եք գնացել եք հանրապետական քվեարկել։ Ես Հատ էս տեղամաս ռիսկ էլ ունեմ, Մարուկյան Էդմոնի ես քվեարկեմ որպես Մարուկյան։ Արեք ետ գայ գնանք Հեսա կգնանք տեղամասի։ Սեն խոլերայի տեղը որ մարդ երեխեքը սա թող ռուպը բերեն։ Ամիգո։